Երևանից։ Ժողովուրդը ոչ մի բանի մասին տեղեկություն։ Մի օր ասում են մասկեն օգտակար է։ Մի օր ասում են վնաս է։ Մարդիկ չգիտեն, հիմա օրինակ ես չեմ կրում, չեմ էլ կարելու։ Անկախ հետևանքներից, անգամ ազգային ժողովի նիստերին չեմ գնում, որովհետև այնտեղ որոշել են, որ հենց Գևորգ Պետրոսյանը առանց մասկի մտավ կհեռացնեք նիստերից։ Բայց գնացեք այդ հարցը բարձրացեք։ Մի շարք մասնագետներ ասում են, որ այս դիմակների կրելը շատ առողջանը վնասակար, վտանգավոր բաներ ունի իր մեջ։ Այսինքն կարող է գնալ այդ մարդկանց շահերը գոնե պաշտպանել, քիչ չեք բարձրացնում այդ հարցը։ Ում շահերը պաշտպանել։ Այն մարդիկ, որ չկրում են եւ դրանից հետո խնդիրներ են ունենում։ Իրավունքի ինքնապաշտպանության ինստիտուտ։ Մարդը ինքը մասկա չկրելով կարող է իր իրավունքը պաշտպանի։ Դե մարդկանց դու գանում են։ Դե Դու գանում են, հիմա ինչ անեն։ Տուգանքի համար ասեմ, տեսեք։ Իրա միակ ինքը արդեն տեսա, որ իրա վստահությունը չի ներում, որ ներդրող բերի, չէ՞։ Ինքն էլ տնտեսությունից բեխաբար մարդը Նիկոլ Փաշինյանի մասին է խոսքը։ Ինքը ինչ անում, ասում է պետական բյուջեն լցնենք տուգանքներով։ Այսինքն առանցնել ոչինչ չունեցող մարդկանց վերջին եղածը ծախած մարդկանց մի հատ էլ տուգանում է, միշտեր սոցիալական պետության նվիրյալ վարչապետը, հա իրանք ասում են մենք նվիրյալ չենք, չէ՞, առանց ապարքեվավճարի, հա։ Ուրեմն պետք է այդ սոցիալական պետության նվիրյալ վարչապետը այդքան որ միլիոններով գումար են ստացել այս կորոնավիրուսի դեմ պայքարում։ Նա պետք է անվճար դիմակները տրամադրեր քաղաքացիներին, տար ոստիկանների ձեռքը, այդ խեղճ ոստիկաններն էլ, որ այսօր առավոտից իրիկուն առանց լրացուցիչ վարձատրության թափառում են փողոցներում մարդկանց հետ վատամարտենալում, անիմաստ, չգիտեն իրանք էլ տարասեր բաժանեք մարդկանց։ Դու այսօր մարդուն աշխատանք չես տալիս, ասում ես պետք է դիմակ ունենաս։ Ես կարամ դիմակ առնեմ, իմ համար դիմակառնելը խնդրեմ չի, բայց երևույթը Անժելա ջան, դու մարդկանց աշխատանք, բա իմ փոխարեն կարող եմ մի թոշակառու մտել սաս ուզում մի հատ մի շիշ ջուր առներ։ Դու նրան ասում ես դիմակար, որը շշի, մի շիշ ջրից թանկ է, դու թոշակառուին պարտադրում ես դիմակարնի, էսա Նիկոլ Փաշինյանի ղեկավարած պետությունը։ Դրա համար Ծառուկյան ինչ-որ արել է լավ արել։ Պարոն Ծառուկյանը առաջին օրը չի, որ քաղաքականության մեջ էր, հետաքրքիր է ձեր գործընկերներից մեկը ասեց, որ առաջին անգամ է իշխող ուժը անցնում բարոյականության բոլոր սահմանները, իշխող ուժը առաջին անգամ չի անցել։ Այս իշխող ուժի մասին է խոսքը։ Հետաքրքիր է, սա իսկապես է սա բոլոր սահմանները անցա, որտեղ Գագիկ Ծառուկյանը ասեց թե նա անցած տարիներն էլ ամեն ինչ տեսել է, շատ բաներ է տեսել։ Իսկապես հիմա այդպես։ Ուրեմն տեսեք, իշխող ուժի բարոյականության սահման կոչվածը դա երկրի սահմանադրությունն է, օրենքներն են։ Ինքը ինչ իրավունքներ ունի իշխանությունը, չէ՞, ինչ պարտականություններ ունի, ամենաառաջին պարտականությունը դա ժողովրդի համար բարեկեցություն ապելու պարտականությունն է։ Այս մարդիկ չեն կարողանում ապահովել։ Չէ, նկատի ուներ շատ կոնկրետ այդ գործերը, որ նորից ջրիերես են հանել պարոն Ծառուկյանի դեմ ինչ-որ բաներ, Նաիրա Զոհրաբյանն ասեց, որ սա բարոյականության բոլոր արդյոք չկա, որ ջրիերես հանես։ Անժելա ջան, ախր իրանք քանի որ անգրագետ են շատերը չեն կարդում, իրանք չգիտեն ինչ է նշանակում արդարացված անձ։ Արդարացվածն իրանք շփոթում են, գիտեք ում հետ, որ մեկին հետին թվով ներել են։ Արդարացված անձը դա համարվում է հանցագործություն չկատարած անձ։ Ախր որ խոսում եմ, ասում են կոպիտ ես ասում, բայց գնացեք օրենք կարդացեք, ոչ թե սաղ օրը ստենդը լայվեր մտեք։ Արդարացված անձը նշանակում է, որ այդ մարդը չի կատարել այսինչ հանցանքը։ Հիմա այդ ինչ են ջրիերես ալը, մեկներ իրանց արածը ջրիերեսան, դա ջրիերեսնա դա հիմա թող հենի պատասխան տա, այդ հեսա թարմ բաներ են, չէ, ասենք դեպքեր են ներկայացվում հանրությանը, ընդ որում ոչ միայն Հայաստանի ներսից, որ ասես սա ասենք դավադրությունը, Ռուսաստանից, իսկ Ռուսաստանի հեղինակությունը անտեսել պետք չի, որովհետև մենք այսօր մեր անվտանգության համար մեծապես երախտապարտ ենք Ռուսաստանին, բայց որտեղ իրանց պետք է ռուսներին գովում են Ռուսաստանին, որտեղ պետք չի ասում են սա դավադրությունն է, սա չգիտեմ ինչ է, նույն այդ Վենետիկի հանձնաժողովին իրանց համար սարքել են խաղալիք։ Նիկոլ Փաշինյանը Վենետիկի հանձնաժողովին վերաբերում է որպես խաղալիք։ Իհարկե չունենալու սահմանադրական դատարանի հետ կապված դուք արդյոք որոշակի զիջումների չգնացիք, ասենք անչարեցիք, չէ, ապօրինի գույքի հետ կապված այդ օրենքը բավականին մեղմացավ։ Ուր էր Բարգավաճ Հայաստան կուսակցությունը։ Ուր էր ասեմ, ուր էր Բարգավաճ Հայաստան խմբակցությունը, ես իհարկե անձամբ չեմ մասնակցել այդ օրենքին։ Ես գիտեմ ձեր անձնական կարծիքը գիտեմ, որ դուք դեմ եք այդ ամենին։ Բայց Հիագումար լիստին էլ հոյես բան չեմ խմբակցությունը խմբակցությունը ինչի կողմ քվեարկեց, որովհետև իրանք շանտաժի են գնում ինչպես միշտ, դե Նիկոլ Փաշինյանի գործունեության ամենաառաջի կանոնը շանտաժն է, չէ՞։ Ասում են, եթե դուք դեմ քվեարկեք, ուրեմն դուք դրանով ապահովագրում եք ձեր կուսակցության ղեկավարի հետո ինքը կարող ամեն ինչը շանտաժի, ինքը ամեն ինչը շանտաժի է վերածում։ Ուրեմն այդպեսի օրենքներ ընդունել են օրենքը, ընդունել են հրատենակ ոնց են կիրառելու։
Այդ օրենքի ամեն մի կիրառման սահմանադրականությունը վիճարկվելու է սահմանադրական դատարանում։ Դրա համար իրանք վախենալով սահմանադրական դատարանի այս կազմից, որ գիտեն ընդ լուրջ մարդիկ են, դրա համար են ուզում այս կազմը փոխել։ Դե հետո դրան սահմանադրականի հարցներ գնացել եք դուք առանձնապես չընդդիմացաք դրան սահմանադրական դատարան երբ որ գնացին հարակվի բան էլի դուք առանձնապես կարող էր Բարգավաճ Հայաստանը կարող էր չէ լուսավոր Հայաստանի հետ միասին դեմ քվեարկեցին բայց կարող եք որ դա սահմանադրությանը եւ օրենքներին հակասող նախագիծը դեմ քվեարկեցին մեր բազմաթիվ падգամավորներ հելան արտադրեցին կներեք երևի լավ չէ հետո կարող եք դիմել սահմանադրական դատարան լուսավոր Հայաստանի չարեցին Դու նախագահ ինքը դիմել Դե նախագահը բարև ձեզ բարև մոռացել եք որ ինքը անգործության թակավորն է Ես չգիտեմ ինչ է նախագահը թող դիմել անգործության թակավորն է Հարցեր կան պարոն Պետրոսյան տեսեք առաջին անգամ չի որ պարոն Ծառուկյանն այսպիսի խիստ հայտարարություններ է անում ինչ երաշխիք է վստահություն որ այս անգամ Գագիկ Ծառուկյանը գնալու է միջև վերջ Երաշխիքը դա մեր երկրի օրենքներն են դա այն քննարկումներն են որ պետքա լինեն Ինչպես կփարատեկեն մարդկանց կասկածները որ հնարավոր է նորից սկսեն ինչ որ չգիտեմ տարբեր ուղղություններով իշխանությունները բաներ Ուրեմն Նիկոլ Փաշինյանի միակ զենքը գիտեք ինչն է մնացել դե քանի որ ինքը արդեն գիտի ժողովրդական վստահություն չունի սպառնալիքները Ես պաշտոնապես հայտարարում եմ, երեկել եմ ասել։ Ուրեմն այսօրվանից հետո ով որ ձերբակալվեց կամ կալանավորվեց, նա քաղ բանտարկյալ է, ու մենք այս մասին խոսալու ենք ամենաբարձր ատյաններում։ Որովհետև ի՞նչ է նշանակում, հələ դուք այդ մարդու մտածողության աստիճանը չափեք, էլի։ Ընդդիմադիր խմբակցության ղեկավարը հələ բանը ասելա, որ երկիրը լավ վիճակում չի, նա ասելա ինչ ասե, բացիլները բան։ Դու բացիլը դուք եք Շատերը բոլորին չեմ ասում, այնտեղ լավ մարդիկ կան, խելացի, կարքին մարդիկ։ Դու բացիլը դուք եք որ տենց խառնվել եք։ Կամ դա ասելու բան է վարչապետի կողմից։ Ոտերի տակ եք ընկնում։ Հա, ոտը այն մարդն է ասում, որ նա իր կյանքում ոտը բարձրացրած չկա, որ տակը բան ընկնի։ Ինքը էս գրշտալով գնացել է բանի ասֆալտի վրա։ Ոտը բարձրացրել է, մենք էլ իր ոտի տակ ենք գնում։ Դուք եք ոտի տակ ընկես վիճակում եք, ցես ցայտնոտի մեջ եք հայտնվել, ցես խայտարակ եք եղել ամբողջ աշխարհում։ Նորից եմ ասում, ոչ Արցախի հարցում որոշակիություն կա, ոչ մեր երկրի մեր ժողովրդի խնդիրներում, ոչ սոցիալական ապահովության, ոչ մշակույթի գործիչները այսօր չեք պատկերացնում, ես շատ մարդկանց հետ եմ խոսում։ Պատկերացնում եմ, կան մարդիկ, որ շարունակում են ողջունել, մեկը ձայն չի հանում, չէ, մեկը բան չի։ Միքայել Պողոսյանին էլ տեսակ չէ, ինչ էր ասես նորից։ Նիկոլ Փաշինյանը իր ամենամեծ մեղքերից մեկը ասեմ, թող ինքը նկատի ունենա։ Դա այնա, որ ինքը իր պաշտոնավարումը երկարաձգելու պատճառով այսօր օգտագործում է մեր մշակութային շատ գործիչների խայտարականներով հա բայց դե ճիշտ է թող չօգտագո այո այն ժամանակ ասենք հələ մի քանի դեմք ասեմ հələ մի հատ ասենք Պարուսևակը իրան թույլ կտար հաճոյանալ որևէ քաղաքական ուժի հա Մեհեր Մկրտչյանը իրան թույլ կտար հաճոյանալ Կարփ Խաչվանքյանը Վերջալույս Միրիջանյանը Մուրադ Կոստանյանը մեր հələ հիշեք մեր Մարտիրոս Սարյանը մեր մեծերը իրանց թույլ կտային գնային սրանարատակ մտնային իրանց հաճոնային բան իրանց ինչ որ բան ապահովելու համար որովհետև իրականում մշակութային գործիչ չեն Հələ հիշեք մեր դերասաններին, մեր երգիչներին, երգչուհիներին, որ մեկնա գնացել են ստորացումների։ Իսկ այսօր ինքը իր իշխանությունը երկարաձգելու համար առանց ամաչելու տապալում կործանում է նաև մեր մշակութային գործիչներին։ Այո, ճիշտ եք ասում, այստեղ ձեր հետ համաձայն եմ։ Թող չգնան, չօգտագործվեն, որովհետև օգտագործողը չի մեղավոր, կյանքում միշտ օգտագործվողն է մեղավոր։ Պարոն Ծառուկյանի ելույթի մեջ որոշակի ակնարկ կար ինչ որ ուժերի հետ կապված, որ ուժերին հատկապես նկատի ունեիք, որ իրենց հետ չեք համագործակցի, մի քիչ կբացեք շատ ավելի կոնկրետ կասեք եւ եթե համագործակցություն ապա ում հետ այսօր մամուլում էլ գրեցին որ հնարավոր է ամեն կուսակցությունից մեկ անդամ լինի ինչ որ հանձնաժողով ստեղծվի եւ արդեն սկսեն աշխատել մի քիչ բացեք թե ինչպես եք այդ կազմակերպելու տեսեք նախ որ ուժերի նկատի ունեք որ չեք համագործակցի կոնկրետ ուժերի մասին չի խոսքը բոլոր ուժերի այն ուժը որը կարող է Հայաստանի չէ որ չեք համագործակցի չենք համագործակցելու այն ուժերի հետ ովքեր ասենք իրանց անունը կապվում է բացառապես Հայաստանի Հանրապետության անկախության հիմքերը քլնգելու, վնասելու հակահասարակական գործունեության հետ, բայց այդպես որ հիմա ես կանգնեմ ասեմ այսինչ կուսակցության հետ, դա չի կարելի այդպիսի բան, որովհետև նշանակում է որ եթե ես այդ կուսակցության անունը տամ, որի իրավունքը ես չունեմ, նշանակում է այդ կուսակցության բոլոր ներկայացուցիչների վիրավորում եմ, ես դրա իրավունքը չունեմ։ Այսինքն Ծառուկյանը նկատի ունեցել, որ
ինքը համագործակցելու է բոլոր առողջ ուժերի հետ, կարող ուժերի հետ, իրական սրտացավ ուժերի հետ, այն ուժերի հետ, ովքեր կարող են եւ իրապես պատրաստական են այս ժողովրդի մատից փուշ անելու։ Բայց այդպես որ կանգնենք, ասենք մենք սրա հետ չենք համագործակցում, դա քաղաքագիտական ճիշտ մոտեցում չի։ Մենք այդպիսի ուժ չկա, որ այնտեղ բոլորը անպիտան մարդիկ լինեն։ Դրա համար այսօր քննարկումները շարունակվում են, ես թույլ տվեք չգաղտնազերծեմ որոշ քննարկումների, որոշ հանդիպումների մանրամասներ, բայց այսօր բոլորն էլ տեսնում են, որ առանցքը Ծառուկյանն է, որովհետև այդ մարդը այսօր միայն իր գործունեության ընթացքում օգուտ է տվել ժողովրդին։ Ժողովրդի հելում են անամոթաբար, ասում են դուք ինչ եք բանը ռեկլամում իր բաները կենտրոն հեռուստաընկերության։ Մենք նամուս ունենայիք մի անգամ գոնե հանրային հեռուստաընկերության շնորհակալություն հայտնել երկրի վարչապետ ասել հարգելի պարոն Ծառուկյան, շնորհակալ եմ, որ այն ինչ որ մենք չենք կարողանում անել պետական բյուջեի հաշվին, դուք անում եք ձեր մասնավոր։ Երբ որ Աննա Հակոբյանի ֆոնդին գումարեր տալիս շնորհակալություն չէին ասում, պարոն Ծառուկյան։ Ես չգիտեմ Աննա Հակոբյանի ֆոնդին Ծառուկյանը գումար տվել է, չի տվել, Չեմ ես ինչ չգիտեմ։ Շնորհակալություն հայտնել է, թե շնորհակալություն հայտնել։ Ես իհարկե երբեք որևէ մեկի ընտանիք չեմ մտել, հասկանում եք ինչ իմաստով, բայց ասենք այտենց ընտանիքի անդամներին հանել, մարդկանց վերաբերյալ գրառումներ անել, դա էլ ատագեղ բան, դա սազական չի։ Դուք ցույց տվեք այս մոլորակի վրա մի հատ երկիր, որի վարչապետի ընտանիքի անդամը ելում շուռակալի, ասենք ազգային անվտանգության տնօրենին անունով դիմի, բանը, չգիտեմ, այդ տղա կամ այն էսի։ Դե իրենք ասեցին մենք բացառիկ ենք, Հայաստանը բացառիկ է, գնաց Եվրոպա, ասես դուք մեզանից սովորելու բան ունեք։ Մոռացաք առաջին այցի ժամանակ ասես դուք պիտի մեզնից սովորեք։ Արքայական ընտանիքը պետք է իրան վայել պահի։ Այո, երկու կարևոր բան, պարոն Պետրոսյան, դուք ասեցիք, որ մարտի 1-ը, դե ես այստեղ շատ եմ տվել այդ հարցը, որ կարելի ասել, որ հիմնականում եկավ մարտի 1 ասելով, որ մարտի 1-ը ես եկել եմ, բացահայտելու եմ, հենց դրա համար եմ գալի եւ մեկ էլ տեղի ունեցել Թալան։ Հիմա մարտի 1-ի հետ կապված դուք ասեցիք, ինչ շատ հետաքրքիր է, դուք հետամուտ լինելու եք, դա շատ ուղիղ կապվում է նաեւ երկրորդ նախագահի հետ, առաջին հարց եւ երկրորդ հարցը, երբ որ ասում է Թալան, չգիտեմ ինչ, հիմա արդեն կան կոնկրետ բացահայտումներ ծխախոտի հետ կապված, զենքի հետ կապված, ադամանդի հետ կապված հետամուտ լինելու եք, որ հանրությանը ներկայացնեք ընկերներ ջան, երկու կարևոր հարցի վրա եկել է մարտի 1 եւ Թալան ասելով։ Մենք ամեն ինչի հանդեպ էլ հետամուտ ենք լինելու, ինչը որ հանրությանը հետաքրքրում է, այդ թող իրանք հետամուտն են, միջև հիմա ասում ես Թալանվածը վերադարձել է, ուր է։ Չէ, իրենց այս թվերի Թալանի մասին եմ խոսում ես։ Չէ, ինքը ասում էր, չէ, Թալանվածը վերադարձնելու ենք, ուր է։ Ինքը մի քանի կարևոր խաղակարտով Փաշինյան Նիկոլը եկավ իշխանության։ Ամենակարևորից մեկը, որ Հայաստանից Թալանացը։ Դե եմ ասում, Թալան եւ մարտի 1։ Թալանացը։ Լավ, ամոթը այդ ձևի բացայց ստախոսությամբ կարելի է զբաղվել։ Բա որ այդ Թալանացը կա, ինչ ես մարդկանց տուգանում դիմակ չկարելու մարդ։ Այդ Թալանացի վերադարձած փողերից, ասա ժողովուրդ ջան, էսի ձեզ դիմակ։ Ասա չեմ ասի, կա, բայց ես դրա մասին չեմ ասի, ինձ ընտրել եք, թույլ տվեք ես որոշեմ ինչ կանեմ։ Ուրեմն ես էլի եմ ասել, հիմա եմ կրկնում։ Ես բան չեմ հորինում, ինքն էս։ Նա որ ասում է անդադ ինչ խոսացնում ես, այդ իրանց խոսնակները մի քանի օքին դե ոգևորված։ Բան մենք ժողովրդի կողմից ընտրված են, էլի եմ ասում, լեգիտիմությունը ինչ է, որ դու այդ պայն այդ ընտրությունների արդյունքները այսպես եղել, են էլ ասում եմ 40%-ի 70%։ Լեգիտիմությունը այնա, որ դու քո ժողովրդի կողքին ելնես։ Այսօր ինքը ժողովրդին թողել է մենակ ժողովրդի խնդիրների հետ։ Ասում եմ, այն ժամանակ ես որևէ մեկին ոչ պաշտպանելու խնդիր ունեմ, ոչ դրա անհրաժեշտությունը կա, բայց նախկին իշխանության օրոք, որ հանրապետության հրապարակումը ժողովուրդը հավաքվում մի ինչ-որ թեմայով, մեզ համար մի ձևի բան էր դա, այնց տարօրինակ էր ընկալվում, բան ասում ենք անհատես։ Այսօր ժողովրդի հավաքները, ժողովրդական մասսայական հավաքները դարել են սովորական երևույթ։ Բոլոր բնակավարների գյուղատնտեսների դել եմ այդ խոսացրել։ Հիմա այս արտակարգ իրավիճակը շատերը կապում են նրա հետ, որպեսզի հասարակական կորոնավիրուսը վարակվածների թիվը տեսնում եք ինչ է, հիմա դա է ճիշտ, նա է ճիշտ, ինչ է։ Կորոնավիրուսի դեմ պայքարը Նիկոլ Փաշինյանը իր առողջապահության նախարար կոչեցյալով լիակատար տապալել, այստեղ երկրորդ կարծիք չկա, որտեղ մենք ամբողջ տարածաշրջանում առաջատարն ենք առանց գետինը մտնելու, Ինքը սոցիալական ապահովության բնակավարում ոչ մի առաջընթաց չունի, մարդիկ ով որ ոնց ապրում էր, ավելի վատ են ապրում։ Ես այն ժամանակ մեկ-մեկ ասում եի մարդիկ ոնց ապրում են, տենց էլ մնացել են։ Ոչ, հետո ինձ փողոցում ասում են, արա անգեր ջան, խեստ են սուտ բան խոսում։ Մենք ավելի վատ ենք ապրում, քան ապրում էինք։ Այսինքն այս հեղափոխություն կոչվածի իմաստը ի՞նչն էր։ Մարդկանց կյանքի պահանջները իջեցնելը, մարդկանց կենսամակարդակը նվազեցնելը։
Այսօր Հայաստանում ոչ մի առաջընթաց չկա, ոչ մի ոլորտում։ Եթե կա մի ոլորտ, որտեղ կա առաջընթաց, դա սպորտի ոլորտն է, շնորհիվ Գագիկ Ծառուկյանի։ Թույլ տալիս են, հետաքրքիր, որտեղ տեղեր թույլ տալիս են, որ գոները։ Դրանք այդքան կան, որ թույլ տան կամ չտան, բայց պարզապես անգործ նստած են։ Շնորհիվ Գագիկ Ծառուկյանի սպորտի ոլորտն է միայն բարգավաճում։ Էնել էս վիրուսի պայմաններում, քանի որ այդ մարզական հանդիպումներ, այդ մրցույթներ բան հետաձգվել են, դրա համար այդ ձենը չի լսվում։ Մնացած որևէ ոլորտ չկա, որ առաջընթաց լինի։ Հելում դու կանգնում ասում ես սահմանադրական դատարանը, ապօրինի, չգիտեմ, մարմինա եւ այլն, բերում եք օրենքներ, որտեղ գրած է, որ այսինչ օրենքի ընդունման նպատակը սահմանադրական դատարանի որոշմանը համապատասխանեցնելն է օրենսդրությունը։ Այսինքն լես ստախոսության բանը նայեք դուք։ Այդ դու համասում եք այդ մարմինը, ապիկար մարմինա, ժողովրդին միշտ դեմագործ է, կամ այսօր ինքը պահանջում է սահմանադրական դատարանի այն անդամների հրաժարականը, որոնք այդ իրան նշած ժամանակահատվածում սկի պաշտոնի չեն եղել։ Լավ, ասենք այս ձևի սուտ, կեղծիկ, հա ինքը որ եկավ Նիկոլ Փաշինյանը, որ առաջ օրը մտավ ազգային ժողով, վարչապետ ընտրվելուց հետո, ասեց Հայաստանում պետք է սուտը բացառվի, պետք է վերջ տրվի ստի իշխանությանը։ Այսօր ինքը ստի թագավորն է, թագավորը չէ, արքան է։ Շատ լավ, հարցից չպատասխանեցիք, հաստատ գնալու է միջև վերջ Գագիկ Ծառուկյանը եւ նաեւ մամուլում գրվեց, որ հսկողություն կա, տան վրա բան կա, այդպիսի հսկողությունը բավականին մեծացել է, այդպիսի իսկապես վտանգ տեսնում եք, թե չէ տեսնում, ես ասեմ սրանից հետո նոր ձերբակալությունները, սրանից հետո ում ձերբակալեն քաղ բանտարկյալ է ինքը։ Բայց եթե ինքը դրանով Նիկոլ Փաշինյանը ծաղրում է նաև իր իսկ ղեկավարած իրավապահ համակարգը, որովհետև այսինքն ստացվում է, քանի Ծառուկյանը քաղաքորոշությունից չէր արել, չէր խոսել երկրի խնդիրների մասին, ինքը օրինապաշտ քաղաքացի էր, իր ենթակաները, այդ թվում նաև ես, քաղաքական ենթակայության իմաստով, հիմա հենց Ծառուկյանը լավ խոսած խնդիրների մասին Ծառուկյան դառավ օրինախախտ, այսինքն ինքը սրանով խաղալիք է սարքել, մատի խաղալիք է սարքել իրավական համակարգ ամբողջությամբ։ Ոչ, չէ, 2 տարի այդպես է, չէ։ Կա պետության կառավարման ղեկը ստանձնած անձի նկատմամբ այսպես կոչված իրավաբանության լեզվով ասեմ, անմեղության կանխավարկածի սկզբունք, այսինքն մարդը եկել է իշխանության, դու սկզբնական հատվածում պետք է շատ չնեղես կոպիտ ասած։ Իհարկե մենք ողջամիտ քննադատություններ միշտ էլ հնչեցրել, բայց անհարկի չպետք է անդադ նեղես, թողես մարդը աշխատեն, իրանք էին ասում էին թողեք աշխատի, արա թողեցինք, բայց ինչ արեց այդ մարդը։ Այսօր ինքը մենակ մի բան արել։ Լավ սպառնում է, մարդկանց լավ, ինքը Ալիևին ասում է քաղաքակիրթ զարգացած մարդ, իսկ սեփական ժողովրդին ասում է դուրս պրծուկներ շնաբարող, էսա իր արածը, մարդկանց ծեփեք պատերին, խփեք ասֆալտներին, փռեք, չգիտեմ, էսա Նիկոլ Փաշինյանի 2 տարվա իշխանության արդյունքը սա է, նա թշնամի երկրի ղեկավարին, որի հրահանգով այսօր սահմանին հələ դեռ շարունակում ենք ունենալ զոհեր, նրան ասեց քաղաքակիրթ մարդ, իսկ իր երկրացիներին, հայերին, իր համաքաղաքացիներին ասում է շնաբարո դուրս պրծուկներ, ինչի է ասում, հանգարց, որովհետև ինքը իր իշխանությունը կորցնելու վտանգ ազգում, էս է իր արածը։ Պարոն Պետրոսյան, դուք կաշկանդված եք երկրորդ նախագահի հարցում, որտեղ ով Բարգավաճ Հայաստանը շատ լավ գիտի թե ընդհանրապես ինչպես է երկիրը ոչ միայն Բարգավաճ երկիրը ինչպես է բարգավաճել երկրորդ նախագահի ժամանակ։ Ինչ որ կաշկանդվածություն է նկատվում, կա այդպիսի բան թե չէ, հատկապես որ դուք ձեր խոսքը սկսեցիք մարտի 1-ով, իսկ դուք գիտեք որ մարտի 1-ով ով է փակված։ Մարտի 1-ով ով է փակված, դա պարզ է, բայց մարտի 1-ի կազմակերպիչ է Նիկոլ Փաշինյանն է։ Դրանով ավարտում ենք այս հարցը եւ հրապարակվել են ինտերնետում, ոնց է զանգում Ալիկ Արզումանյանին, զեկուցում թե քանի հոգի որտեղ կա, ինչ կա, վերջում սա փախան, ժողովրդին թողեցին, ժողովուրդը 10 զոհ ունեցավ, մինչև այսօր այդ 10 զոհերի, հա ինքը բան արեց, գումարով իբր թե փոխհատուցեց, բայց գումարով նման բաները չեն փոխհատուցում։ Այդ 10 զոհերի պատասխանատվությունը այսօր իրանց վրա է, ոչ թե որևէ այլ մեկի։ Շատ լավ, կաշկանդված չեք, այո կամ ոչ։ Կաշկանդված չեք, իրանք ինչ ուզում են խոսան, ինչքան ուզում են սպառնան, իհարկե իրանք կարան այսօր մի հատ ապօրինի ձերբակալություն կազմակերպեն, կալանավորում կազմակերպեն, բայց մի բան իմացեք, Ծառուկյանը ժողովրդի ծոցից ծնված մարդ է, նա աշխատանքի մարդ է,
աշխատանքով հաջողության հասած մարդ է, իսկ Նիկոլ Փաշինյանը եւ իր նմանները ինչքան ուզում է խոսեն, Հովհաննես Թումանյանը մի ասույթ ունի, չէ, մի խոսք ունի, որ գլխովը շատ ամպեր կանցնեն Սարամիշտ կանսասան։ Եվ վերջին հարցը արդեն երրորդ անգամ եմ կրկնելու, գնալու է միջև վերջ Գագիկ Ծառուկյանը։ Մի այնքանով, որքանով դա թույլ են տալիս երկրի օրենքները եւ դա կորոշվի հետագա համագործակցություններ կան Անժելա ջան, հիմա լինելու ինչեր են լինելու, ինչ ճանապարհ է լինելու, հիմա այսօր կան քաղաքական խորհրդակցություններ, տարբեր քաղաքական ուժեր։ Բոլոր ճանապարհներն են ընտրելու։ Ես չեմ կարող ասել, բայց համենայն դեպս Բարգավաճ Հայաստանը իդեմս Ծառուկյանի չի անի մի բան, ինչը հակասում է երկրի սահմանադրությանը, այն ինչ որ արեց Նիկոլ Փաշինյանը։ Եթե բողոքի ակցիաներ, բան անհրաժեշտություն լինի նայելու եք արտակարգ իրավիճակին, թե ոչ եթե չեմ ղեկավարվում, մենք չենք խախտելու օրենքները, բայց մենք անելու ենք այն։ Եթե մի տարի արտակարգ իրավիճակ լինի։ Անժելա ջան, եթե ինքը մի տարի երկարաձգի, մենք չենք կարող օրը սահման, մենք իրան սահմանադրությունը խախտելու մեջ մեղադրում ենք, որ մենք խախտենք։ Ծառուկյանի առավելությունը Նաև ի թիվս շատ մի քանի տասնյակ առավելությունների իր հանդեպ նրանում է կայանում, որ Ծառուկյանը իր շահերից ելնելով չի հրահանգում մեզ որևէ մեկիս սահմանադրություն խախտել։ Բայց եթե ինքնաբուխ մարդիկ դուրս գան շրջանների, դե հիմա ինքնաբուխ եթե դուրս եկան, դա Ծառուկյանի պատասխանատվությունը չի, բայց մենք պատրաստ ենք բոլոր քայլեր անել օրենքի շրջանակներում այս վիճակից երկիրը փրկելու ուղղությամբ։ Ինչքանով նորից եմ ասում, այնքանով որքանով թույլ կտա երկրի սահմանադրությունը։ Մենք իրա նման այսօր չենք հելնում սահմանադրությունը բանանում, սահմանադրության համար աղոթում, հաջորդ օրը տշում այդ սահմանադրությունը։ Մենք ամեն ինչ անելու ենք օրենքի շրջանակներում։ Ծառուկյանը անելու է այն, ինչը որ իրան թելադրելու է մի սուբյեկտ, այդ սուբյեկտի անունը ժողովուրդ է։ Շնորհակալություն հետաքրքիր զրույցի համար։ Այսօր իմ հյուրն էր ազգային ժողովի падգամավոր Բարգավաճ Հայաստան խմբակցությունից Գևորգ Պետրոսյանը։ Շնորհակալություն։ Ես էլ եմ շնորհակալ։